100 տարի առաջ սա Հայաստանի առաջին վիրաբուժարաններից էր առաջին հիվանդանոցում։ Այստեղ ամենահայտնի մասնագետներն էին կյանքեր փրկում։ Ինքը որպես վիրահատարան այսօր արդեն իր ժամանակը ապրել է։ Այսպիսի օպերացիոն սեղաններ ուրիշտեղ դժվար թե գտնեք, ասում է բժշկական համալսարանի ռեկտորը։ Ամեն ինչ դարն ապրել է, բայց նույնիսկ նման պայմաններում շարունակում են հաջողված վիրահատություններ կատարել։ Այստեղ վիրահատումը օրինակ Արտավազդ Բագրատ չէ, Փայլուն, միջազգային մակարդակի վիրաբույժ, բայց ավաղ օպերացիոն սեղանը և ընդհանուր տեսնում եք վիրահատարանի վիճակը, մեր նոր մոտեցումը կայանմանանում, որ այս վիրահատարանը դառնա ցուցադրական, լինի այն նիշը, որից նվազ երբևէ չպետք է վիրահատարաններ ստեղծվեն։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը բժշկական համալսարանի հետ համատեղ կունենա այդպիսի վիրահատարան Բելգիայի կառավարության աջակցությամբ։ Աննախադեպ ծրագրով առաջին անգամ Բելգիայի արտգործնախարարությունը 250,000 եվրո դրամաշնորային աջակցություն կտրամադրի Հայաստանի հայրենիքի պաշտպաններին։ Այդ միջոցներով կստեղծվի ինտեգրալ վիրահատարան, որը հնարավորություն է տալիս խուսափել ներհիվանդանոցային բոլոր տեսակի վարակներից։ Անգամ սարքերը, որոնք որ տեղադրվում են, ինչ որ դրված է հատակին, ամբողջը կախվում է առաստաղից, որ հատակը հնարավոր լինի մաքրել։ Վիրահատարանը պետք է անպայման ունենա այդպիսի վիրահատարաններ Հայաստանում արդեն կան, հեպաֆիլտրներ, այսինքն միշտ դրական ճնշում պետք է լինի, որ ոչ թե ներս քաշի, այլ դուրս հնարավորինս չթույլ տա, որ ներհիվանդանոցային վարակները թափանցեն ներս։ Բելգիայի արտգործնախարարությունը ընդամենը 3 ամսում է հաստատել աջակցություն վիրավոր զինվորներին և զինվորական հաշմանդամներին կազմակերպության ներկայացրած այս ծրագրի դրամաշնորը։ Բելգիայում Հայաստանի դեսպանը սա աննախադեպ արագ որոշում է համարում։ Առաջին անգամ խոսք գնաց նման օգնության մասին, երբ որ մեր արտգործնախարար Այվազյանը էստեղ էր դեկտեմբերի վերջին և պետք է հանդիպեր, առաջին անգամ պետք է հանդիպեր Բելգիայի արդեն դեռ նոր արտգործնախարար Սոֆի Վիլմեսին։ Եվ հանդիպման ժամանակ ասեց, արդյոք հնարավոր է որևէ ձևով օգնություն, որևէ օգնություն հաշմանդամ կամ տուժած այս զինվորներին։ Նախարարը, ես պետք է ասեմ, որ արձագանքեց անմիջապես դրական, և դա ձևական դրական չէ, նախարար Վիլմեսի մասն է խոսքը։ Մենք դեռ մեքենայ էինք նստում շենքից դուրս գալուց, աշխատակազմի զանգահարեցին, ասցին եկեք ավելի մանրամասն խոսենք կարիքների մասին։ Մինչև պատերազմն էլ հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում հաճախ էին ունենում զինվորներին համալիր օգնություն ցուցաբերելու կարիք, այսինքն վիրահատությունից մինչև վերականգնողական բուժում, սակայն պատերազմը ավելի մեծացրեց այդ կարիքներն ու ավելացրեց խնդիրները։ Մեծ մասամբ տղաները գիտենք, որ ստացել են բեկորային վնասվածքներ, և տարիներ շարունակ կարիք է լինելու, որպեսզի այդ բեկորները նրանց մարմինների միջից հանվեն, որտեղ պատերազմի ժամանակ կյանքի ցուցման հարցերով զբաղվել են հիմնական խնդիրներով, սակայն այս փոքրիկ բեկորները շատ-շատ երի մոտ դեռ առկա են, և տարիների ընթացքում շարժվում են, պետք է հանել, պետք չի հանել։ Եվ այժմ այս վիրահատարանի միջոցով մենք կարողանանք իրականացնել պլաստիկ վիրահատություններ, միկրովիրաբուժական և օրթոպեդիկ վիրահատություններ։ Բելգիայում Հայաստանի դեսպանության աջակցությամբ ներկայացված ծրագրի դրամաշնորի հաստատումը բացառիկ երևույթ էր, քանի որ Հայաստանը ներառված չէր աջակցության ծրագրերում։ Բելգիական կողմն ասաց, որ կուզի աշխատել ոչ պետական կառույցի հետ, և կուզի աշխատել մի կառույցի, որը փորձ ունի վերականգնողական, վերականգնման աշխատանքների, և ունի միջազգային նաև համագործակցության փորձ։ Բելգիայում մեր դեսպանն առաջարկում է այս հաջողությունն անվանել հումանիտար դիվանագիտություն ի նպաստ մեր հայրենիքի պաշտպանների, և շեշտում է, սա որոշում էր, որ նոր էջ բացեց Հայաստան-Բելգիա հարաբերություններում։ Բելգիական կողմն ուրախ է, որ դրանով կարող է նպաստել հայրենիքի պաշտպանի սոցիալական ինտեգրմանը հասարակությանը։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը այս օրերին պատրաստվում է զինվորի տան պրոթեզարանի բացմանը։ Այդ մի գործի մեկնարկն էլ հաջողությամբ կտան ու կսկսեն զբաղվել նոր վիրահատարանի ստեղծմամբ։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լիլիթ Գասպարյան, Դավիթ Գուտիերես Գարսիա, Կիրակնորյալ Ուրեր, Բրյուսել, Երևան։